Եվ այսպես, մայր իշխանություն թե հայր իշխանություն, այս կոնֆլիկտը միշտ կա, մանավանդ հայկական միջավայրում, հասկացար։ Իհարկե, հայկական ավանդական միջավայրում ընտանիքը պետք է ունենա հայր իշխանական, կառուցվածք եւ նույնիսկ այն ընտանիքներում, որտեղ կինը դոմինանտ է, ձև են տալիս, յանի ընտանիքում կա հայր իշխանություն։ Իրականում ոչ նա է կարևոր, ոչ նա, այլ կարևոր է, որ համակարգը լինի հարմոնիկ, այսինքն ներդաշնակ։ Կան տղամարդիկ, որոնք չեն ուզում պատասխանատվության սովոր չեն պատասխանատվություն վերցնել իրենց վրա եւ իրենց համապատասխան ընտրում են կանանց, ովքեր սովոր են եւ կարողանում են պատասխանատվություն վերցնել իրենց վրա։ Կան կանայք, որոնք սովոր չեն պատասխանատվություն վերցնել իրենց վրա, այդպես են մեծացել, այդ մարդիկ այդպիսի անձ ունեն եւ իրենց ընտրում են ամուսիններ, որոնք պատասխանատվություն են վերցնում եւ յուրաքանչյուրը սրանցից ստեղծում է առանձին ներդաշնակ ընտանիք։ Ես կարծում եմ, որ երկու տարբերակն էլ ընդունելի է եւ ոչ պախարակելի, բայց դե դուք որոշեք ձեզ որն է ավելի հարմար։